Աստված նպատակ ունի ձեր կյանքի համար, ու ոչ մեկը չի կարող այն խափանել, եթե դուք ինքներդ չմերժեք։ Սա շատ կարևոր է հասկանալ և, ոնց որ ասում են մեր ժողովուրդը, մարսել, տանել հիշողության միջոցով, որովհետև ոչ մի բան չի կարող խափանել Աստծո նպատակը ձեր կյանքի համար, եթե դուք ինքներդ չհեռանաք Աստծուց ու չփակեք այն շնորի դուռը, որով Աստված գալիս է ձեզ օգնելու։ Ես այ մարգարեն տեսեք ինչ է գրում։ Ասում է. Այն ինչ Սուրբ Աստված խորհեց, ով կարող է խափանել և ով կարող է նրա բարձրացրած ձեռքը կասեցնել։ Եսայի գլուխ 14 համար 27։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, մի վախեցեք կյանքի անակնկալ փոփոխություններից ու փոթորիկներից։ Ոչ հիվանդությունը, ոչ անարդարությունը, ոչ էլ ողբերգությունները չեն կարող կանգնել Աստուծո նպատակի դեմ, որ նա ունի ձեր կյանքի համար, որ նա ունի ձեզ համար։ Միայն թե դուք Սուրբ կյանքով ապրեք, պատվիրանները պահեք, սիրեք Աստծուն, մոտ եղեք Աստծուն, մոտեցեք Աստծուն ու Աստված ինքը կմոտենա ձեզ։ Երբ դուք սիրեք Աստծուն ու ճանաչեք նրա սերը, բայց իսկապես սիրեք Աստծուն, այլ ոչ թե գրքերով, երբ դուք համոզվեք, թե Աստված ինչքան է սիրում ձեզ, այնժամ կիմանաք, որ ոչ մի արտաքին հանգամանք չի կարող փոխել ձեր ներքին վստահությունն ու խաղաղությունը։ Դուք ցանկացած փոթորիկի միջով կանցնեք, եթե կանգնացեք Քրիստոսի հետ։ Իսկ սրա համար պետք է Աստուծո խոսքը ամեն օր կարդալ և այդ խոսքի կատարողը լինել։ Դուք կփոխվեք, կդառնաք ուրիշ մարդ, ձեր վերաբերմունքը կփոխվի ամեն ինչի նկատմամբ և դուք կտեսնեք, թե ինչպես է Աստուծո շնորը գործում ձեր կյանքի մեջ, որովհետև Աստված նպատակ ունի ձեր կյանքի համար ու ոչ մեկը չի կարող այն խափանել, եթե դուք ինքներդ չմերժեք Աստծոց հեռանալով։ Ուրեմն, միշտ մնանք Քրիստոսի հետ կանգնած և կհաղթահարենք ցանկացած փոթորիկ։ Աստված ձեզ օրհնի, սիրելի բարեկամներ, ու բարի օր բոլորիդ։ Եթե այս զայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ, բաժանորդագրվեք այս ալիքին և սեղմեք փոքրիկ զանգակի վրա, որպեսզի տեղեկացվեք առաջիկա հոգևոր զրույցների մասին։ Եվ եթե այն ձեզ օգնեց, դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, պատմեք մարդկանց այս բաների մասին, մխիթարեք ժողովրդին, հույս տվեք իրենց Աստուծո խոսքով, որպեսզի բոլորն ուրախ ապրեն, բոլորը ճիշտ ապրեն և բոլորը լավ ապրեն և իզուր տեղը չտառապեն ու չտանջվեն։ Աստված օրհնի բոլորիդ ու բարի օր։